Գերագույն հոգևոր խորհրդի ժողովին մասնակցելու համար մարտի 5-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածին ժամանեց Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Տեր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը։ Մայրաթորի միաբանները Պոլսի հայոց պատրիարքին թափորով առաջնորդեցին Սուրբ Հովանես Մկրտիչ և Սուրբ Վարդան Մատուռ Մկրտարան։ Կատարվեց հրաշափառի արարողություն։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնին Լուսարարապետ Տերմուշեղ եպիսկոպոս Բաբայանը միաբանության անունից ողջունեց պատրիարքին։ Պոլսո պատրիարքն իր ուրախությունը հայտնեց, որ վերստին գտնվում է Սուրբ Էջմիածնում։ Պատրիարքը մեծ ջերմությամբ հիշեց այստեղ անցկացրած իր ծառայության 6 տարիները։ Սուրբ վայրերը հատուկ օրհնություն ունին, բայց նաև Սուրբ վայրերու մեջ գտնվելու վտանգ մնալը գվարժում։ Բայց մեզի պես երբ որ երթակը հեռանակ և հետո ետ կթարնակ, նույնիսկ մեկ դեսկը մայր տաճարի, բոլորովին կպոխե մարդուն հոգեվիճակը, և ես ալ այդ հոգեվիճակին մեջ եմ։ Ինձ համար դուն է Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Եվ ինչպես իմ բոլոր հայրում հոգևոր ծննդավայրն է, մեր Մեկկան է, մեր աչքերը ուղղված է դեպի այս սուրբ վայր, և մենք մեր հոգևոր իդեալը ասկային և եկեղեցական կստանանք այս կետրոնը։ Հետևաբար մեզ համար ինչ որ քրիստոնեական է, ինչ որ աստվածաշնչային է, ամենը կմարմնավորվի Էջմիածնի խորհրդի մեջ։ Նույն օրը պատրիարքին ընդունեց ամենայն հայոց կաթողիկոսը։ Նորին սրբությունը ողջունեց և իր ուրախությունը հայտնեց պատրիարքի այցի կապակցությամբ։ Հիշեցնենք, որ 2020 թվականի դեկտեմբերի 11-ին հայարաքելական եկեղեցու Կոստանդնուպոլսի նվիրապետական աթոռի պատրիարքը ընտրվեց Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը։ Պոլսի հայոց պատրիարքությունն իր գործունեությամբ այսօր նպաստում է հայ համայնքների համախմբմանը, ազգային ինքնության, լեզվի ու մշակույթի պահպանմանը։ Պատրիարքը 2021 թվականին համայնքի առջև ծառացած մեծագույն խնդիրներից է համարում համաճարակը, որը 354 հոգու կյանք խլեց։ Գուսանք անցած է, հարգավտե Հայաստանը ամբողջ հայ աշխարհը հուզող խնդիրներ մեզի ալ գհուզե, տնտեսական ճգնաժամը, ուկրաինյան այս պատերազմը և նաև Արցախի պատերազմի արձականքները Թուրքիայում մեզ համար կարևոր եղերություններ էին։ Պատերազմի ընթացքին հարգավտե նաև թրքական հանրային գարձիքի մեջ ուզումներ կար, սակայն Փառք Աստուծո պետությունը և կառավարությունը կանխամիջոցները ցերկ բերավ, մենք ոչ մեկ վտանգ չապրեցանք, և պատերազմեն հետո էլ արդեն հանգստացավ որևէ, այսինքն բացասական ազդեցությունը չունեցավ մեր համայնքի վրա, սակայն և հարգավ մենք էլ բոլոր հայության պես արդյունքներու պերմամբ դխրեցանք, դխուրենք, աղոթագիցենք հայրենիքին և հայրենի ժողովրդին։ 2021 թվականի մայիսին պատրիարքական աթոռը նշեց իր հիմնադրման 560 ամյակը։ 60,000 հոգանոց հայ համայնքն այսօր պատկառելի ներկայություն ունի Թուրքիայում։ 33 հայկական եկեղեցի է գործում, 17 դպրոց, հիվանդանոցներ, օրաթերթեր, մշակութային և ազգային կառույցներ։ Պոլսո պատրիարքը դեռ մի քանի օր Մայրաթոր Սուրբ Էջմիածնում կլինի։ Կիրակնորյա պատարագին Սուրբ Գայանե վանքում հավատացյալները հնարավորություն ունեցան ընկնդրելու նորին ամենապատվության քարոզը։ Անուշ Արաքելյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։